Երևանի կենտրոնում Հերացի փողոցում ծրենով լիբերնատարը բախվել է 36 երթուղային սպասարկող ավտոբուսին կողաշրջվել։ Բեռնատարի վարորդը եւ ավտոբուսի ուղևորները տեղափոխվել են Երևանի բժշկական կենտրոններ։ Բեռնատարի վարորդը հոսպիտալացվել է, ստացել անհրաժեշտ բուժօգնություն, դուրս գրվել հիվանդանոցից։ Տարբեր աստիճանի վնասվածքներ ստացած 18 քաղաքացիներից 5-ն այժմ բուժում են ստանում։ Հերացի հիվանդանոցային համալիրի գլխավոր բժշկի բուժական գործով տեղակալ Մհեր Ջավախյանը հայտնել է, որ 5 բուժառուներից 2-ի վիճակը կայուն ծանր է։ Նրանք վերակենդանացման բաժանմունքում են, իսկ մյուս 3 պացիենտների մոտ վիճակը կայուն է։ Վերակենդանացման բաժանմունքում գտնվող հիվանդներից մեկի մոտ կանգուղային տրավմա է, մյուսի մոտ կողերի կոտրվածք, մյուս բաժիններում գտնվողները տարբեր աստիճանային վնասվածք։ Հոսպիտալացված բուժառուները տարբեր տարիքային խմբերում են։ Վերակենդանացման բաժանմունքում գտնվում են միջին տարիքի 2-ին։ Մհեր Ջավախյանն անդրադարձել է նաև հոսպիտալացվածների բուժման կարգին։ Դեպքերում բուժողությունը երկու ձևի կարելի է կազմակերպել։ Սովորաբար եթե վթար է լինում, ապա վթարին մեղավոր մասնակցի կողմից ապահովագրությունը փոխանցում է բուժաստերին։ Իսկ եթե լինում է վիճելի հարցեր, ապա պետությունն այդ վրա է դրսում։ Քնչական կոմիտեից էլ հայտնում են, որ դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Քնչական կոմիտեի նախագահի մամուլի քարտուղար Գոր Աբրահամյանը տեղեկացրել է։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն նախաձեռնել է քրեական վարույթ։ Կատարվել է դեպքի վայրի եւ վթարված տրանսպորտային միջոցների զննություն, նշանակվել են դատաբժշկական փորձաքննություններ։ Վարույթը նախաձեռնվել է քրեական օրենսգրքի հոդվածով, ըստ որի վարորդը խախտել է կամ ճանապարհային երթևեկության անվտանգության կանոնները եւ կամ տրանսպորտային միջոցի շահագործման անվտանգությունն ապահովող կանոնները, ինչի պատճառով էլ մարդկանց առողջությանն անզգուշաբար պատճառել է ծանր կամ միջին ծանրության վնաս, ինչ պատասխանատվության կենթարկվի մեղավորը, դեռ պարզ չէ։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։